տեսակի զրպարտչական մեղադրանքներին։ Եվ երկրորդ հարցը ձեր թույլտվությամբ, վեհափառ տեր, Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը դեռևս բանտում գտնվելու ժամանակ, երբ որ հայտնի 10 եպիսկոպոսները միացան այսպես կոչված բարենորոգչական ծրագրին եւ ընդդեմ Մայր Աթոռի եւ ձեզ հայտարարություն ստորագրեցին Նիկոլ Փաշինյանի հետ, նրանց արժանացրեց, չակերտներով արժանացրեց տիրադավ կոչմանը։ Շատ կուզեի իմանալ, դուք այս բնորոշումը կիսում եք, թե ոչ։ Եվ դա մտավ ժողովրդի մեջ այլևս, այսինքն մարդիկ իրենց մասին խոսելիս ուղղակի տիրադավ էին ասում ամբողջականացնելու համար բոլորին։ Նրանք մեր եկեղեցու սպասավորներ են, թույլ են տվել մի արարք, որը որ ընկալում չունի մեր ժողովրդի կողմից, նաև եկեղեցին ճիշտ չի գտնում նրանց դրսևորած կեցվածքը, բայց նման գնահատական մենք չենք կարող օգտագործել բնորոշելու արարքները մեր հոգևորականաց։ Դա, ինչպես ասեցի, իրենց կողմից թույլ տրված արարքը համապատասխան կառույցներում քննության կառնվի եւ համապատասխան որոշում կկայացվի։ Շարունակելով, ինչպես Նարեկ ասեց, տիրադավների թեման,